Մարտի 1-ի զոհերի գործը փակել են։ Հանուն ինչի են փակել։ Պետք է պատժվեն, գործը պետք է բացվի ու շարունակվի։ Մեղավորը ով է որ հրաման ա տվել։ Արի, Ջեմա Վարդումյան, մի հատ այստեղ ստորագրի։ Հա։ Մի րոպե, մի րոպե, մի հատ էլ այստեղ ստորագրի։ Այս վերջինը Չեմ հավատում, չեմ էլ հավատալու, քանի որ դա ոչ Եվրոպայի ձեռքին է, որ նրանք ուզենան ու անեն։ Մեր տան թյուրիմացությունը մեր հողում, մեր Հայաստանում, մեր Երևանում, մեր կառավարությունը պետք է այդ հարցը լուծի։ Այնտեղ կարող է դատարան, արդար դատարան, արդար լուծումը լինի, բայց եթե մեր ներսի ցանկությունը չլինի, ոչ մի լուծում չի։ Բայց ունենք նախ, որ իրենք առաջինը տեր կանգնեն իրենց հայտարարությանը, քանի որ մինչև այդ իրենք ասացին, որ մարտի 1-ի 10 սպանությունների չբացահայտելը թունավորում է Հայաստանի քաղաքական միջավայրը։ Համերբերգը իր զեկույցի մեջ նշել էր, որ կիրառվել է ոչ համաչափ ուժ, որ չի կարելի, որ եթե սպանությունները բացահայտված չեն, դա նշանակում է, որ լավ չեն աշխատել։ Ու հանկարծ դրանից հետո իրենց այս հեղինակած բանաձևը ուղղակի հակասում է իրենց հայտարարություններին, եւ մենք ուզում ենք, պահանջում ենք, մեզ բացատրեն, թե ինչը եղավ պատճառը, որ հանկարծ այսպիսի հայտարարություններ անում, այսինքն լռեք, սսկվեք, ոչ մի բան մի արեք, ինչ որ ձեր իշխանությունները կասեն, ես չգիտեմ, ուղղակի իրենք ինչ են մտածել, որ այսպիսի հայտարարություն են արել։ Կարող եմ անգամ ասել, երևի հանցավոր համաձայնության են եկել իշխանությունների հետ համազեկուցողները։ Ես այդ կարծիքին եմ, անձամբ դա իմ կարծիքն է։ Այո, ուզում ենք անպայման զոհերի ծնողներով։ Կոնկրետացրեցինք վերջում մեր խոսակցությունները, ասենք այդ հիմունքներով իրանք ասենք ուղարկեն այդ համազեկուցողներին, որ ինչեւ դուք նման արտահայտություն արել, Եվրոպան, մեր հանրությունը, բոլորը լսում են եւ ասում են ոնց ա եղել, որ մարտի 1 էջը փակված է։ Եվ այսօր իշխանությունները, եթե նրանք այդ բանն ասում են, իշխանությունները կվերցնեն, այս մարտի 1 էջը բան կանեն, կկոծկեն, դա վերջ, ինչ ա եղել, որ 10 հոգի են էլի։ Բայց հիմա ձեզ ինչ ասեցին, փակված չի, իսկ չասեցիք, որ նման արտահայտություն։ Նման արտահայտություն անողը եղել է, ասենք, այն բանին, ասում է դուք ավելի մեծ մասշտաբով նայեք, բայց եթե ասենք մարդը ինչ ավելի մեծ մասշտաբով նայ, եթե բացող տեղով կամ ասենք թերթերում գրվում է, որ մարտ 1-ի էջը փակված են համարում։ Նրանք էլ ընդունելով հիմք, ասենք, Եվրոպայի համազեկուցողների ասածը, կվերցնեն, սիրուն կոնկրետացնեն, կփակեն ու կասեն սենց էր, սենց էր։ Բոլորս էլ խոսեցինք, չէ, նախ իրենք ասեցին, որ այդ տենց չի մարտի 1-ի էջը փակված, զեկույցը մեր համար կարդաց, թարգմանեցին, դե մենք ինքներս գիտեինք, որ այդ նախադասությունը ոնց որ կոնտեքստից վերցել են իշխանությունները եւ հեռուստաընկերությամբ ոնց որ ավելի շատ ցույց են տալի, որպեսզի ժողովրդին հասկացնեն, որ իրոք մարտի 1-ի էջը փակված է, բայց դե մենք ասեցինք, որ ամեն դեպքում, ինչքան էլ որ դուք ասեք, այնտեղ ուրիշ հրահանգներ էլ կա, այդ նախադասությունը, որը գոյություն ունի, դա հենց թույլ է տալիս մեր իշխանություններին, հատուկ քննչական ծառայությանը, որպեսզի այդ նախադասության հիման վրա էջը փակեն, ու խնդրեցինք նախ մեր նամակները, որպեսզի անպատասխան չմնան, առաջինը այնտեղից անպայման պատասխան ենք ակնկալում, երկրորդը, որ այդ մեր մտահոգությունը, որ դուք իշխանություններին ոնց որ տեղ եք տալիս, որպեսզի նրանք մարտի 1-ի էջը փակեն, հիմնականը դա է։ Իհարկե բոլոր ծնողները առանձին խոսեցին, իրենց մտահոգությունները հայտնեցին,